da con se mi pensa ovvio canzone suona vecchia Երիտասարդ արվեստագետը մարդ 46 եւ մեծացել է Երևանում, ունի հայկական բնակարան, որտեղ էլ ապրում է։ Եվ ահա մեջբերում եմ։ Ոսպաս լինելով կատարողական բարձր վարպետությամբ, Սևակ Ավետիսյանը հանդես է եկել Հայաստանի, ինչպես նաեւ միջազգային լավ ապրում բեմերում։ Մշտապես պահանջված լինելով հանդիսատեսի կողմից, նա ստանում է արտերկրից համագործակցության բազմաթիվ հրավերներ։ Նշեմ, որ այս հրավերները ենթադրում են մեծ հոնորարներ։ Մեջբերում եմ Հայաստանի Հանրապետության կառավարության առևտրյան շահույքի կադաստրի պետական կոմիտեի աշխատակազմի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի տվյալների համաձայն Սևակ Ավետիսյանի անվան Հայաստանի Հանրապետության տարածքում որևէ անշարժ գույքի նկատմամբ սեփականության իրավունքի պետական գրանցում կատարված չէ։ Նշեմ, որ նա ապրում է ծնողներին պատկանող բնակարանում, որտեղ հանդիսանում է համասեփականատեր, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Ուստի նա չի կարող համարվել բնակարանային պայմանների կարիքավոր, ինչպես նշված է տեղական հիմնավորման մեջ։ Առաջատար մենապարողը կասկած անգամ չունենա, ի վիճակի է բնակարան գնել առավել եւս որ երիտասարդը, եւ իր այս խղճուկ դիմումով եւս մեկ որ մնացած հայ երեխայի չզրկել սեփական բնակարանում ապրելու իրավունքից, որից նա զրկվել է իր հոր կյանքը նվիրելով հայրենիքի պաշտպանությանը, հարկ է լինել անաչար եւ խնդիրները ճիշտ թերթականացնել դասավորել։ Հաջորդ ելույթը Մարինա Խաչատրյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ուրեմն մեր դիմումատների դիմումներն ուսումնասիրելիս մենք հանդիպում ենք հետևյալ տողերին, օրինակ զրկված եմ ստեղծագործելու նորմալ պայմաններից, հնարավորություն տալ ինձ ստեղծագործել մեր ժողովրդի և Երևանի համար։ Մենք ոչ ենք անում այս մարդկանց, մեկներ գնալ Արաքսի հովիտ և այնտեղ հրաշք բնություն նրանց համար արդեն ուսա կլինի, նրանց համար շատ շքեղ պայմաններ կստեղծվեն ստեղծագործելու և լեգենդներ գուցե շատ հրաշալի ստեղծագործություններ ստեղծելու համար։ Ինչ վերաբերվում է Սևակ Ավետիսյանին, ուրեմն շուրջ մեկ ամիս առաջ Սևակ Ավետիսյանը ստացել է վաստակավոր արտիստի կոչում Արյունոտ և պատերազմը պարտված ձեռքերից, և հիմա էլ նա ուզում է ստանալ բնակարան Երևանը քանդող ավտոտող ձեռքերից։ Հասկանալի է, որ այսպիսի շռայլ պարգևներ հետարպես չեն տրվում։ Դրանք տրվում են համախոհության, անարդարությունների դեմ պայքար չտանելու ու լռելու համար։ Դրա համար պետք է նաև այս կետին դեմ քվեարկել։ Ավարտեցիք։ Այո։ Սարգսյան Մասմիկին խոսքը հանրապետական խմբարկությունից, Աշա։ Հարգելի քաղաքապետ, հարգելի գործընկերներ, նախ ուզում եմ ողջունել նախատոմնական այս տրամադրության հետ կապված, և ուզում եմ ևս մեկ անգամ շեշտել, որ ունենք մենք Հայաստանի Հանրապետության անկախ պետականություն, անկախ պետականության հաղթած բանակ և հաղթանակած Գերագույն գլխավոր հրամանատար։ Մենք ունենք անկախ պետություն, մենք պարտավոր ենք անկախ պետությունը, պարտավոր ենք պահենք և պաշտպանենք և փոխանցենք մեր սերունդներին։ Այսօր մեր պետության մեր յուրաքանչյուր քաղաքացու ամենիքը դա է։ Հաջորդը ես կուզենամ, քանի որ աշխատում եմ երիտասարդների հետ, ես երիտասարդներին ողջունելի է, որ այսօր մենք երիտասարդությանը ցույց ենք տալիս կանայք ճանապարհ, որ ոչնդոտներից ազատում ենք այդ ճանապարհը և ասում ենք, հնարավորին է ձեզ կօգնենք ու կաջակցենք, մնացեք Հայաստանում, աշխատեք Հայաստանի Հանրապետության համար, ներկայացրեք ամբողջ աշխարհին Հայաստանի մշակույթը։ Ողջունելի է, որ մենք ունենք նման երիտասարդներ, եկեք նրանց ուղղակի խրախուսենք, ասենք ապրեք, ինչով հնարավոր է կլինենք աջակից, ինչով հնարավոր է կլինենք ձեզ թիկունք։ Մենք մեզ կհարգենք, եթե սենց գողանանք մեզանց մեր ժամանակը։ Ժամանակը դա ամենաթանկարժեքն է, որ ունենք մենք այսօր։ Մեր ժամանակը, յուրաքանչյուր մարդունը, տիեզերական մի ամբողջ ժամանակի մեջ շատ քիչ է, վայրկյանները, հարգելիներս, օգտագործեք այդ վայրկյանները ի նպաստ մեր պետության։ Չեն կարող կայանալ մեկս մյուսի հաշվին։ Հարգենք մենք ինքներս մեզ, հարգենք մեր խոսքը, որը լինի դիպուտ և ծերունի։ Երբեմն լրությունը լինում է ավելի բազմաշիքեղ, շռայլ ու փառահեղ, օգտվենք նաև այդ փառահեղությունից։
Երբեմն մենք հասկանում ենք, որ պետք է ունենանք լավ հիշողությունների թողնելու հնարավորություն, ինչպես մեր պապերն են թողել։ Եկեք օգտվենք նաև այդ փառահեղ հիշողություն թողնելու հնարավորությունից։ Ուստի մեծարգող քաղաքապետ, շնորհակալ ենք այս նախատոնական բարձր տրամադրությամբ տրվող պարգևների և նվերների։ Ինձ թվում է մենք այսօր այդ քաղաքացիների և այդ քաղաքացիները հարգող երևանցիների մեկ ևս ուրախ հնարավորություն ընձեռեցինք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Կամ Հովանեսյանին, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ես ինքս մի քիչ ուզում եմ փոխել, ուզում եմ առաջարկեմ, որ մեր պարտադիր, որ բոլոր ելույթ ունեցողները նախ ներկայանան, որովհետև առաջին շարքերում նստածները և հիմնականը մարդիկ կան, որ տեսնեն ով ելույթ ունենան։ Դրա համար ես իմ գործընկերոջը, ով որ այդ արտահայտությունը արեց, հիմա ասեմ, որ չգիտեմ, ռեպլիկներից մեկի ժամանակ ասեց, որ խնդրում եմ, ես էլ եմ ավականի, ինչ չվիրավորեք, իմ ավականում իրավունքները պահպանենք։ Ես հիմա ոչ թե խնդրում եմ, այլ պահանջում եմ, որ այլևս այդպիսի ռեպլիկներ չանեք, որովհետև եթե դուք լինելով ավականում անդամ ցանկացել եք այս ավականում մասնակցություն ունենալ, դուք իրավունք չունեք վիրավորել Երևանի քաղաքապետին։ Ով է ձեզ իրավունք տվել, դուք ինչպես եք պատասխան տալու, եթե մեկ վաղը ձեզ դատի տանք։ Եվ ես պատրաստ եմ հենց վաղը ձեզ դատի տալու ձեր հերիրանքների համար։ Դուք չգիտեք, ոչ թե չգիտեք, չեք ուզում իմանալ, ոչ էլ բանակները դնում նրան, թե ինչպես է ընտրվել Երևանի քաղաքապետը, ինչպես են ընտրվել ավականները։ Ես ստիպված եմ կրկնել, որ դուք միջանով եք անցել։ Դուք միջանով եք անցել։ Ես կնտրում եմ, դուք մի քիչ եք հաշվել, մի քիչ կարանակ, այս դուք ծիծաղելու հարցեր եք տալիս։ Եվ ես ձեզ հուշացնում եմ, որ ես ձեզ դատո եք տալու հերևանցիների համար, ոչ մեկը ոչ ձեզ, ոչ որևէ մեկին իրավունքություն չի տվել Հայաստանի Հանրապետության նախագահին, ով ուզում ա լինի այդպիսի վիրավորանքներ հասցնել և Երևանի քաղաքապետին քաղաքապետարանի ավականում լիստից։ Այդ իրավունքը ձեզ ոչ մեկը չի տվել և մյուս անգամ չեք բույտա։ Իսկ մյուս իմ ուրեմն ելույթի մասը վերաբերում է Սևակ Ավետիսյանին։ Բոլորը գիտեք, թե մի քանի տարի առաջ ինչպիսի հաջողություն ունեցավ Սպարտակ բալետը, որը բեմադրեց մեծանուն բալետմայստեր Գրիգորովիչը։ Երբ որ Գրիգորովիչին առաջարկվել է այդ բեմադրությունը անել Երևանում, վերջին 20 տարում անհայտ օպերայի թատրոնի, որովհետև սովետական միության փնուզումից հետո բոլոր թատրոնները SNK-ի կամ սովետական միության անկում էին ապրում, Գրիգորովիչը անմիջապես ուրեմն ընդունեց այդ հրավերը։ Ինչի համար? Որովհետև դրանից մեկ տարի առաջ, երբ Սևակ Ավետիսյանը Սոչիում մասնակցում էր ուրեմն միջազգային մրցույթի, որի ժյուրի նախագահ էր Գրիգորովիչը, հետագայում նա ինքը ինձ անձամբ ասեց, նա տեսնելով նրա թռիչքը և վարպետությունը, ուրեմն 300 մասնակցի մեջ միակ բալետ պարողներ, որը կարողացել են ամբողջ ժյուրին զարմացնել և դառնալ բոլորի սիրելին։ Սևակ Ավետիսյանը ապրում է այո իր ծնողների ընտանիքում, բայց 3 ընտանիք է ծեր։ Նրա մայրը մահացել է, բայց ապրում է այրը, եղբայրը իր ընտանիքում և Սևակ Ավետիսյանն էլ այսօր ամուսնանում է։ Որտեղ պիտի ապրի այդ երիտասարդը, որը օրվա մեջ 8 ժամ քթի կատարում։ Եվ 20 տարեկանում այո նա արժանացավ Մոսես Խորենացի շքանշանի։ Շնորհակալություն Կարոն Հովանեսյան, մայստրո, խնդրեմ։ Մեկ երևույթով մայստրո, ասում եմ, այն ավականու անդամները, որտեր նիստը խանգարում են, ես կօգտվեմ իմ իրավունքից, որպես նիստը վարող և Երևանի քաղաքապետ, և հրավիրեմ դուրս։
այլ հավաքանում անդամների ովքեր փորձեն լիստը խանգարել։ Խնդրեմ, Մայստրո։ Ես ուղղակի տեղեկանք եմ ուզում տալ, որ չիմացողներին, որ բալետի արտիստի կյանքը ստեղծագործական ավարտվում է ամենաբարձր 30 տարեկանում։ Եվ երբ է, եթե ոչ այս 7000 տարիքում, նա պետք է գնահատվի և ունենա հնարավորություններ ստեղծագործելու։ Եվ սա ինձ թվում է քննարկելու նյութ չէ։ Ես սպեկուլյացիոն մոտեցմամբ տարբեր զուգահեռներ տանելը հարիր չէ այսօրվա տոնական օրվանը և ընդհանրապես հարիր չէ։ Այս թվում է շնորհակալություն։ Շնորհակալություն, վերջի ելույթը ընտրապարում ենք։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ։ Ես իմ գործընկերներին նաև պիտի խնդրեմ, նաիվ չլինենք, միամիտ չլինենք, շնորհակալություն բոլոր բացատրությունների համար, դրանք առարկայական բացատրություններ էին, հավաքանում իստին հարիր, այս մակարդակին, այս դարիջին հարիր, բայց ում համարենք բացատրում հարգելի գործընկերներ։ Ես փորձեցի սկզբից հյուշեցնել, որ գոնե արդեն 3 ամիս քաղաքապետարան մուտքելով մարդը, ուղի քաղաքապետարանի շենքի բովանդակությանը ծանոթ լիներ գոնե։ Պարոն Սևակի կողքին Ռազմիկ Դավոյանի բառերն են զարդարում Ջին Թորոսյանի ճաշակով մեր ճեմասրահը։ Սա ուղղակի այնպես։ Բայց ընդհանրապես, այստեղի ավելորդ պլեյբեյությունը հուշել քաղաքապետին, թե զովազներ կան, սոցիալապես անապողներ կան, հարգելիներ, միշտ միայն նրանց սոցիալական կատեգորիան դիրեք։ Քաղաքապետն ու իր անձնակազմը գիտի նրանց ընտանիքների տեղը, հոգել նրանց հոգսերը, կայիքը, ունարտում գնահատված և բոլորին ունեցել ենք արձագանք, մշտական հոգացություն, հետևողականություն։ Նրանց կարիքը դեռ շարունակական է, մենք այդ կարիքի պատասխանատվությունը կրել ենք վաղուց և պետք չի ավելորդ խորհուրդներ տալ։ Այս երեքն էլ ևս արժանի են որպես սոցիալական աջակցության ֆերման։ Ես չէի համաձայնվի ոչ արվեստի մեծարման կամ ռաֆի անձնական մեծարման երեկով դառնացա։ Ոչ, սա ավականում իրավական նիստ է, բայց մի բան որ հստակ պետք է գիտակցեք, ոչ ոք դուք չի տվել ոչ մեկիս այստեղ վիրավորել քաղաքապետի ինստիտուտը, անձը և մի ամբողջ աշխատակազմը, որը քաղաքի կառուցման մեծացված։ Եթե ձեր հոգում, ձեր կյանքը քանդվում է, իսկ Աստծուն, եթե որոշել եք ինչ-որ, ծնորքով մեր կյանքը դժոխ դասնել, ես այլևս համոզված եմ, տհասության գնացին վկայականով Աստված ձեր արդեն դարձել է դժոխքի բաժին, մենք ձեզ դրա բերողը չենք, հաշվի առեք, և ռեխներդ բացելուց առաջ քաղաքապետի անձի և մեր վաստակի աշխատանքի անդեմ հաշիվ տվեք ձեզ, որ կսրբեք նաև մի կտրով դրախկի այս բաժնից։ Շնորհակալություն, ուրակարգի 7 դարձի համար, խնդրում եմ դրանցվել։